Արևը սառել էր, երկինքը մթնած։ Քամին լաց էր լինում լեռների միջով։ Արյան հոտ էր թափառում դաշտում։ Գարունն այնտեղ այլևս չեկավ։ Դաշտերը կարմրեցին արյունից և չդարձան կանաչ ինչպես առաջ։ Տղաներ կային աչքերում լույսով, որոնք չհասցրին սիրել ու ապրել։ Նրանք պայքարեցին, հաղթեցին մահին ահեղ և լռության մեջ դարձան հավերժ։ Մայրերի ձեռքերում թափառող շոյանք, որ դարձավ երազ մի ամբողջ կյանքի։ Անլուր գիշերներում լացով ու աղոթքով Աստծուն էին կանչում, բայց երկնքում նոր աստղեր էին ծագում։ Չկային խոսքեր մխիթարանքի, որովհետև մխիթարանքը որդին էր միայն։ Հողն ընդունեց իր որդիներին, քարը ծանրացավ թշնամու գլխին։ Եվ շշնջաց լուռ պատմություն դաժան, ազատության գինը միշտ թանկ է լինում։ Եվ եթե մի օր հոգնես ու ուզես լքել երկիրը այս, գնա Եռաբլուր, կանգնիր նրանց շիրմաքարերի առաջ, նրանց անշարժ արմատներից կյանք առ ու հասկացիր, ամենաթանկը չեն տվել, անգինն են զոհել, որ դու խաղաղ ապրես, որ քո հողում արևի շողն առավոտյան քեզ ժպտա։ Հիշիր նրանց, որ մնացին առանց ձեռքերի, որ չեն կարող բացել ու փակել տան դռներն իրենց։ Հիշիր նրանց, որ ոտքով գնացին սահման, բայց հետ վերադարձան պատգարակով։ Եվ եթե բարկանաս ցավից ոտքիդ հարվածից քարին, հիշիր նրանց, որ ոտքեր չունեն, և թող քո զայրույթը թշնամին լինի, ոչ թե հարևանիդ։ Սակայն ցավի մեջ սերմեր կան ուժի, որ սերունդներ կծաղկեն տղերքի հոգով, և երբ կանչի հողի վտանգը կրկին, տղերքի արյան վրեժը սերունդները կառնեն։ Եվ եթե լեռները լռում են խորը, դա լռություն չէ, այլ երգ հերոսների, նրանք ապրեցին քիչ, բայց դարձան անմահ։ 44 օր, որ երբեք չի մոռացվի։ Ցավն էլ միշտ կմնա նույնքան ուժգին։ Եվ եթե անգամ 44 հավերժություն էլ անցնի, տղերք, դուք անմահ եք, և աշխարհը ձեզ նման այլևս չի տեսնի։